ունենում Վլադիմիր Կիրակոսյանը, ուսանող Ջավախքից, որը նույնպես ներկայացնում է Վրաստանի հայ ուսանողական միությունը։ Իմ սիրելի ժողովուրդ, այսօր 94 տարի է, ինձ թուրք մարդասպան ցեղը ջնջել է հայ ժողովուրդ, 1.5 միլիոն հայ, 1915 թվին։ Նրանք սպանել են հայ ժողովրդին միայն դրա համար, որ նրանք հայ են ծնվել։ Աշխատենք, որ թուրք ցեղի ցանկությունը իրականություն չունենա։ Դրա համար մեզ ի՞նչ է պետք։ Մենք ստեղ բոլորս պիտի ցույց տանք, որ մենք շան կաթ կերած ժողովուրդ չենք, մենք հայ ենք։ Ճանաչիր! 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 Сегодня траур в душах у армян. В разгар весеннего цветения нам в сердце нанесли миллионы ран без жалости и сожаления. Цветущий край вмиг черным адом стал. Масис, весь сотканный из света, вдруг помрачнел и горько застонал. Ровесник древнего завета, он содрогнулся от такой беды, когда народ, потомок Ноя, мог завершить свои земные дни под крики яростного воя. Ятагана, святой огонь божественной любви зальет почти под каждым нашим кровом. Дыхание второе обрела, нас пронзили, любовью смоем кровь со старых ран. Мы те, Единственное, что их роднило, это их национальная. Եվ գիտեք ինչ, քանզի արդար է մեր պահանջը, փոխհատուցում, այդ ենք այսօր մենք պահանջում, արդարություն, այդ ենք պահանջում այսօր մենք աշխարհի այն գերագույն տերություններից, որոնք ֆինանսական ու տնտեսական, չգիտենք ինչ-ինչ պատճառներով, ես սա ամեն տարի կրկնում եմ, և էլի պիտի կրկնեմ, ջանում եմ զերծ մնալ արդարության, իրողության ճանաչումից ու դատապարտումից։